պետության վաստակավոր արտիստ Աննա Բողոքյուն եմ իմադրություն Տիրոջը որ այսպեսի բաժեվա մենայնու իմանքան եկել է ծոր Շուն եւ հարկ որ եւ որ փո եւ որ փույն սրփո Աշխարհի ամենաերկար ճոպանուղու կառուցմամբ մենք նպատակ չունեինք որևէ մեկին զարմացնել։ Մեր հետապնդած նպատակներն իհարկե համեստ են աշխարհի չափանիշներով, բայց ունեն բացառիկ կարևորություն Տաթևի ու նրա հարակից տարածքների համար։ Սա պետական և մասնավոր հատվածների համագործակցությամբ խոշորագույն նախաձեռնություններից է, որ այսօր իրականացվում է Հայաստանում։ Շատ ապահով տեխնոլոգիա է, նույնիսկ մինչև 70 կիլոմետր վարգյանը քամիի դեպքում ոչ մի պրոբլեմ չունի, նույնիսկ չեն կանգնեցնում ճոպանուղին, այսինքն կարող է շարունակել։ Եվ ինքը աշխատելու է 4 եղանակներում, այսինքն նույնիսկ ցմերը, նույնիսկ ցյան պայմաններում ինքը անպայման պետք է աշխատի։ Ոչ միայն ճոպանուղին, այլ ամբողջ համալիրը, որ մենք մեր տուրիզմի ծրագրի ներքո այսօր կառուցում ենք, նոր շունչ է հաղորդելու Տաթևին, դա ակնհայտ է։ Իսկ ճոպանուղին իհարկե հիմնական գրավչությունն է, որովհետև աշխարհում բացառիկ կառույցներից մեկն է եւ իհարկե բոլոր տուրիստական քարտեզների վրա այսուհետև կլինի նաեւ աշխարհի այս ամենաերկար ճոպանուղիներից մեկը։